Merhaba Gorki. Türkçe çeço. Լավ է, ծուրդը մի վարգյան կարելի է Բարբարասանյան։ Նախապես որպեսի օրակարգին հետո չխանգարեմ, այսօր բոլոր ավականո անդամներ ովքեր չեն ստացել քրկերը նվիրել եմ բարին տերցում, եւ եթե մեր այսօրվա իրականության մեջ թեգուզ մի պա ձեր հոգուն լույս կբերի, ես կհամարեմ որ նպատակիս հասել եմ, շնորհակալություն։ Ես Միջայլոց ընտրեցի որոշ, շատ լավ ուներ, ինձ որ դուք նույնպես ընտրեցեք, բայց ինչ եք սպես մոդիկ շատ նստեր, տեղեր կան էլի, թե գդոմ այս կանոնակարգը, որը կա կապված COVID-ի հետ, միքսեն Գյումրիում շատ լավ է, տարապես COVID չկա արդեն, բայց թե իրականությանը չի համապատասխանում։ Լավ, սկսենք մեր աշխատանքները, որպեսզի շատ չմրսեք, առանձնապես մենք ունենք մոտ 20 հարցեր, 21. Առաջի հարց Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականո հեշտական 10-րդ նստաշրջանի 2021 թվականի փետրվարի 9-ի կայանալիք առաջին նիստի օրակարգ հաստատելու մասին ովքեր են կողմ։ Դեմ ծերմպա չկա։ Ասում ենք երկրորդ հարցին։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականո ժամանակավոր հաշվից հանձնաժողով ստեղծելու եւ հանձնաժողովի անհատական կազմը հաստատելու մասին զեկուցող պատալա։ Խնդրեմ, պարոն պետ։ Շնորհակալություն։ Մեծ արգո պարոն քաղաքապետ, ավականու հարգելի անդամներ, ավականու կանոնակարգի 88 եւ 89 հոդվածների համաձայն ձեզ ենք ներկայացնում ավականու ժամանակավոր հաշիչ հանձնաժողով ստեղծելու եւ հանձնաժողովի անդրադառնալ կազմը հաստատելու մասին որոշման նախագիծը։ Հանձնաժողովի կազմերը կազմված են խմբակցությունների ստացված թեկնածուներով։ Ես ընդդեմ հանձնաժողովի կազմը, Հասմիկ Լևոնի Եղիզարյան հայկական վերածնունդ, Անդրանիկ Հրաչիկի Խաչատրյան Պարգավաչ Հայաստան, Կարեն Ժորայի Միկայելյան Պալասյան խմբակցություն եւ Արժեմ Հակոբի Ղազարյան ավականու անկախ անդամ։ Գալա խմբակցությունը տեղնացում չի ներգրացրել։ Այսքանը խնդրեմ հաստատեք։ Ովքեր են կողմ, դեմ, ծերմպա չկա։ Ասում ենք երրորդ հարցին։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականը 2019 թվականի դեկտեմբերի 20-ի համար 234N որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին ձեռքցող ճիլավան։ Խնդրեմ, դիգին ճիլավան։ Գետնենք նախագիծը բաղորակացնում, որ ուղարկվել է արդարադատության նախարարություն, տրվել է դրական եզրակացություն և մեր մշտական գործող հանձնաժողովում քննարկվել է հարցերը բոլորին ներկայացվելիք, դրվել է դրական եզրակացություն ու հիմա ներկայացնում եմ ձեզ։ Ինչու՞ նա մեր հարցը է, առաջի հարցը բյուջեի փոփոխության հետ կապված, քանի որ տարեվերջին մեզ գումար տրամադրեցին կառավարության կողմից սուբվենցիոն ծրագրերի համար, մեր մասնաբաժինը արդեն իսկ փոխանցումներ արված էր, կատարողականները կար եւ համայնքի մասնաբաժինը փոխանցված էր, կառավարության մասնաբաժինը մենք ստացանք տարեվերջին, մի մաս գումարը ստացել ենք 95 միլիոնը դեկտեմբերի 29-ին, մյուս 258 միլիոնը ստացել ենք դեկտեմբերի 30-ին
Եվ քանի որ այդ օրերին ծրագիրը չեր աշխատում, փակեր ծրագիրը եւ մենք չկարողացանք ոչ մի գործարկանելու, այդ իսկ պատճառով մենք պարտավոր ենք 20 թվի բյուջեն փոխելու, ավելացնելու եկամուտների եւ ծախսերի մասերը, որպեսզի ճիշտ լինի, եւ հետո արդեն կներկայացնեմ մյուս 21 թվի բյուջեն ճշտված բյուջեն, որ այդ մնացորդ գումարները կտեղափոխենք այս տարվա վրա ու կկարողանանք մեր բոլոր պարտքերը մարել։ Ամեն դեպքում այս պահին ներկայացվելիք նախագիծս վերաբերվում է փոխանցված, չծախսված սուբվենցիայի գումարներին, եւ մեր եկամուտները դարձել է 4 միլիարդ 676 միլիոն դրամ, ծախսերը 4 միլիարդ 511 ու 7 միլիոն դրամ։ Ահա, մենք համապատասխանաբար այդ գումարները եւ եկամտային մասում եւ ծախսային մասում արտացոլել ենք, որովհետեւ բյուջեն պետք է լինի հավասարակշռված։ Հիմա հաջորդ նախագծից մեջ արդեն իսկ ասեմ, թե ինչ ենք անում։ Հարցեր, ելույթներ։ Երրորդ հարցը տնում եմ քաղաքացիության Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականո 2019 թվականի դեկտեմբերի 20-ի համար 234N որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին, ովքեր են կողմ։ Դեմ, ծերունի չկա։ Սրանից հետո շինարարները շատ գոգ մնան, որտեղ ավանից կարող է փոխանցել։ Ավանից մի երեք օրից երևի։ Չորրորդ հարց Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականո 2020 թվականի դեկտեմբերի 24-ի համար 223N որոշման մեջ փոփոխություն լրացում կատարելու մասին զեկուցող ժողովրդական քտրեմ տիկիչը։ Ուրեմն ղերներ, սկզբից ասեմ, որ շատ ուրախալի, շատ, օրինակ ես որպես ֆինանսիստ բավականին շատ լավ եմ զգում ինձ, որովհետև մենք բյուջեն, երբ որ մենք եկանք աշխատանքի, տասերկու թվին ընդունեցինք համայնքային բյուջեն, ընդունեցինք բոլորդ գիտեք 1.3 միլիարդ պարտքով։ Մենք կարողացանք աշխատել, կազմակերպել մեր աշխատանքները այնպես տնտեսումներով, հաշվարկներով, մի քիչ էլ ասեմ, թե ցիգանաբարի, միջև կարողացանք մեր պարտքերը տալ բոլորը, ֆինանսավորել մեր պարտքերը, որի մեջ մենակ 260 միլիոն աշխատավարձի պարտք էինք ընդունել, հոակների պարտքերներ։ Մենք պարտքերը մարելուց հետո մենք կարողացանք աշխատանքներ անել ու այս պահի վիճակով մեր մնացորդը կազմեց տարեվերջի մնացորդը 1.109 միլիոն դրամ։ Ճիշտ է, սրա մեջ մնացել է մտելա նաև կառավարության կողմից տրված սուբվենցիոն հատկացումները, նոր որ ասեցի, բայց ամեն դեպքում մենք էլի ինչքան ծախս անենք, ինչքան կարողանանք այդ սուբվենցիոն ծրագրերը հանած, մեզ կմնա ազատ միջոց 754 միլիոն։ Սա չտեսնված բան է այս կորոնավիրուսի, այդ պատերազմական իրավիճակի հետ։ Մի քիչ առաջ ընկնեմ, չնայած բյուջեի պլան կատարողականը մի ամիս հետո ենք ներկայացնելու, ասեմ, որ մենք բավականին լավ տվյալներ ունենք։ Հետո էս ազատ միջոցի մեջ նաև կա ֆոնդային մասի մուտք, քաղաքապետն էլ ահագին օգնել, 80 միլիոն մենակ քաղաքապետի կողմից փոխանցվեց իր կառույցների գումարը, ու մեր ազատ միջոցը բավականին շատ ստացվեց։ Բյուջեն փոխում ենք, ընկերներ, 21 թվի, այս պահին ներկայացնում եմ արդեն ճշտված բյուջեն, որի մեջ կմտնի մեր սուբվենցիոն հատկացումները, որը կսկսենք արդեն ավականու նիստից մի քանի օր հետո ֆինանսավորել գումարները շինարարներին եւ աշխատանքներ, այլ աշխատանքներ կատարողներին, իրենց մասնաբաժինը կֆինանսավորենք։ Ահա, 4 միլիարդ 627 ու 8 միլիոն դրամը կդառնա 5 միլիարդ 237 ու 1 միլիոն դրամ։ Սրա մեջ կմտնի մեր ամբողջ եկամուտները, դոտացիան, ինչպես նաև սուբվենցիոն գումարները։ Ծախսերը նույնպես կավելանա այդքանով, բացի դրանից այս ամբողջ հաշվարկները անելուց հետո մեզ կմնա տարեսկզբի ազատ մնացորդ 754 միլիոն 900 հազար,
Եվ այս 754 միլիոն 900 հազարից մենք կհանենք անցյալ տարվա պարտադիր ծախսերը, հիմնականում դա վերաբերվում է կոմունալ ծախսերին, ամբողջ մեր խոհակների և ապարատի ծախսերին, փողոցային լուսավորության, աղբահանության, մի խոսքով ամբողջ ծախսերը, որոնք որ հաշիվները մենք ստանում ենք, հաշիվ ֆակտուրաները ստանում ենք այս տարվա հունվարի 15-ին մոտ, այդ իսկ պատճառով մենք այս պարտքերը կհանենք, կհանենք նաև ֆոնդային մասի պարտքերը, և մեզ կմնա մաքուր ազատ միջոց, որը մենք փորձել ենք բաժանել, շատ լավ ծրագիր ենք անցկացնում, կանցկացնենք, սուբվենցիոն ծրագիր կլնի, մենք ուզում ենք, որ մեր քաղաքը ունենա արևային լուսավորություն, մեր խոհակները բոլորը օգտվեն այդ արևային լուսավորությունից, մենք քանի որ աշխատավարձի ֆոնդը չբավարարեց, մինիմում աշխատավարձերը մեր ազատ միջոցների հաշվից մի քիչ բարձրացնում ենք բոլոր խոհակների մինիմում ստացով, որովհետև ինչպես գիտեք, եւ զինվորի հարկը բարձրացավ, եւ կենսաթոշակային վճարումները բարձրացան, եւ մենք հաշվարկ ենք անում, որ մեր աշխատողները էլի ստանան մինիմում մասը, մնացածը ասենք թե կարելի է այսպես ասել, ընկնի համայնքի վրա։ Դրա համար աշխատավարձերը բարձրացնում ենք 10%-ով եւ բարձրացնում ենք ազատ միջոցների հաշվին։ Ինչ ասեմ էլ։ Մնացածը ձեր մոտ կա, եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Հարցեր զեկուցողին չկա, ելույթներ ինձ չկա։ Չորրորդ հարցը տանում եմ քվեարկության Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավազանով 2020 թվականի դեկտեմբերի 24-ի համար 2023-ին որոշման մեջ փոփոխություն լրացում կատարելու մասին ովքեր են կողմ։ Դե ծերունպատ չկա, ասում են 5-րդ հարցին։ Սոցիալապես անապահով թվով 110 անձանց դրամական օգնություն հատկացնելու եւ Գյումրի համայնքի գերավարված թվով 17 բնակիչների ընտանիքներին հատկացված դրամական օգնությունը օգնությունը հավանություն տալու մասին։ Այս չպատահեց դինամիկները։ Ուրեմն ձեկուցող չի լավ, հետո դին չի լավ։ Ընկերներ, սկզբից մենք էլի մեր դիմումատուները, էլի մեր սոցիալապես անապահով խավը, որոնց հիմնականում բաժանվում է 10,000-ական դրամ, արդեն դուք գիտեք, ցուցակներին ծանոթ է, եւ 17 գերավարված ընտանիքներին մենք 850,000 դրամ պետք է բաժանեմ, ասենք որ սա կարելի ասել շարունակական բնույթ ստացավ, որովհետեւ մենք այս գերիների ընտանիքներին գումարներ տվել ենք, անհետ կորածների ընտանիքներին գումար տվել ենք, ինչպես նաև մեր ցուցակները ոչ թե ճշտեց, լրացրեց զինկոմը նոր զոհերի թվականակով, իրանցել ենք մենք գումարները տվել, մի խոսքով այս նախագիծս վերաբերվում է բոլորը այդպես սոցիալական օգնություններ։ Նու այս գնալով խորանալու է, բնականաբար նոր ցուցակներ կլինեն, եւ մենք պատրաստակամ ենք օգնել բոլոր ընտանիքներին մեր ունեցած հնարավորությունների չափով։ Հիմա նոր գերավարված ընտանիքները դիմեցին մեզ, մենք 50,000 դրամով օգնեցինք, այդ երևի նախագծի մեջ կա, արդեն օգնել ենք, բայց պետք է հաստատեն։ Ու մեր այս 110-ը անաբով թվով միշտ լինելու է երևի մեր բոլոր նախագծերի մեջ, որտեղ բյուջեի մեջ նախատեսել ենք նաև այս ընտանիքների օգնությունը։ Հարցեր ունեք, ելույթներ նույնպես չկա։ 5-րդ հարցը տանում եմ քվեարկության սոցիալապես անապահով թվով 110 անձանց դրամական օգնություն հատկացնելու և Գյումրի համայնքի գերավարված թվով 17 բնակիչների ընտանիքներին հատկացված դրամական օգնությունը հավանության տալու մասին ովքեր են կողմ։ Դե ծերնպատ չկա, ասում ենք 6-րդ հարցին։ Հայաստանի գրողների միության Շիրակի մարզային բաժանմունքի որպես նվիրատվություն դրամական միջոցներ հատկացնելու մասին զեկուցող Ջիլավյան, խնդրեմ Տիգին Ջիլավյան։ Մեր քաղաքում գործող գրողների միությանը մենք ամեն տարի օգնում ենք
օգնում ենք որոշակի գումարով, կարելի ասել հիմնականում 600,000, անցյալ տարի 700,000 տրամադրեցինք, որպես իրանց ներքին ծախսերը կարգավորեն և գրողների միությունը գործի։ Այս անգամ էլ ձեզ ներկայացնում եմ հատկացվելիք 600,000 դրամի նախագիծը, որ հաստատեք և կարողանանք օգնել մեր ընկերներին։ Հարցեր, խնդրեմ։ Շնորհակալություն։ Տիգին Ջիլավյան, անցած տարվա արածների մասին հաշվետվություն ներկայացրել են։ Ներկայացրել են։ Հետո մեզ կտաք էլի։ Անպայման կտաք։ Խնդրեմ, Արմեն։ Ուղղակի առաջարկում եմ ավականին հաստատել անցած տարվա 700,000 դրամը, հաշվի առնելով այս տարվա էլ ավելի ծանր սոցիալական իրավիճակը։ Ճիշտ ասած, հանուն քեզ, հանուն այդ որ գիրք ես տպագրել, մենք համաձայն ենք, ինձ թվում է, որ ավականները նույնպես համաձայն կլինեն 700,000 տալու համար։ Ուրիշ հարցեր, ելույթներ։ Ուրեմն 6-րդ հարցը տնում եմ քվեարկության Հայաստանի գրողների միջան Շիրակի մարզային պաշտամունքին որպես նվիրատվություն դրամական միջոցներ հատկացնելու մասին 700,000, ովքեր են կողմ։ Դեմ, ձեռն պատ չկա։ Ասում ենք 7-րդ հարցին Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի բնակիչ Արդաշես Արաքելյանի ընտանիքին դրամական օգնություն հատկացնելու մասին զեկուցող Ջիլավյան։ Խնդրեմ, Տիգին Ջիլավյան։ Ընկերներ, Արդաշեսի բնակարանը այրվել է, բայց ինքը գրել է, որ սովորաբար գիտեք, մենք այրված բնակարաններին հրդեհների դեպքում, եթե բոլոր փաստաթղթերը ունի, ավականին կարգ է հաստատել, որ մինչև 200,000 գումար տրամադրել, մենք միշտ տրամադրել ենք 200,000, սակայն Արտաշեսը գրել է, որ այրվել է միայն հնամաշ կահույքը, մենք գտանք, որ հնամաշ կահույքը նորոգելու և կարգավորելու համար 100,000-ը բավարար է, ներկայացնում եմ ձեր հաստատմանը։ Հարցեր, ելույթներ։ 7-րդ հարցը տնում եմ քվեարկության Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի բնակիչ Արդաշես Արաքելյանի ընտանիքին դրամական օգնություն հատկացնելու մասին, ովքեր են կողմ։ Դեմ, ձեռն պատ չկա։ Ասում ենք 8-րդ հարցին Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականի 2020 թվականի դեկտեմբերի 10-ի համար 200A որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին զեկուցող Ջիլավյան։ Խնդրեմ, Տիգին Ջիլավյան։ Այս որոշումը վերաբերվում էր մեր հոակների, աշխատավարձերին, վճարման չափերին, տարիֆիկացիաներին, արդեն այն առաջի հարցի ժամանակ ասեցի, որ ազատ միջոցներից մենք հատկացում ենք կատարել աշխատավարձի բարձրացման վերաբերյալ, այս առաջի երկրորդ երրորդ կետերը նախագծի մեջ նշված մեր սպորտային կառույցներն են, մշակույթի կառույցները և մանկապարտեզները։ Եվ այս բոլոր տարիֆիկացիաները, վճարման չափերը աշխատավարձերի պետք է փոփոխել, ներկայացրել եմ ձեր հաստատմանը, որպեսզի ավելացնենք ավելացված աշխատավարձի չափով և սկսենք վճար… Հա, ասեմ, որ գրել ենք, որ հունվարի 1-ից է ուժի մեջ մտնում ես նախագիծը և մենք արդեն իսկ հունվար ամսվա աշխատավարձը վճարել ենք 10% բարձրացումով, որովհետև մարդիկ հարկեր պետք է մուծեին ու անհնար բաներ։ Այս նախագիծը վերաբերվում է դրան։ Հարցեր, ելույթներ։ 8-րդ հարցը տնում եմ քվեարկության Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականի 2020 թվականի դեկտեմբերի 10-ի համար 200A որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին, ովքեր են կողմ։ Դեմ, ձեռն պահ չկա։ Ասում եք 9-րդ հարցին մարզամշակութային ներառական կենտրոն հասարակական կազմակերպությունը որպես նվիրատվություն դրամական միջոց հատկացնելու մասին զեկուցող Ջիլավյան։ Խնդրեմ, Տիգին Ջիլավյան։ Ուրեմն ներառական կենտրոնը, ասեմ, որ մի ամիս առաջ էլ ներառական կենտրոնին մենք օգնեցինք որոշակի գումարի չափով վարձը պետք է մուծեր տարածքի, այս պահին էլ ինչ խաղ են կազմակերպում, ինտելեկտուալ խաղ, եկ մտածենք իննը, և այդ խաղը կազմակերպելու համար կառույցին անհրաժեշտ է գումար, դիմել են քաղաքապետին, քաղաքապետը ներկայացնում է ավականուն, որ կարողանանք իրանց ներկայացրած հաշվարկի համաձայն 90,000 է կազմում, գումար նվիրատվության հոդվածից հատկացնենք, որ մարդիկ կարողանան այդ խաղը կազմակերպեն
Վերջը մեր երեխեքն են եւ ընդ որում ներառական դպրոցի երեխեքն։ Եվ այդտեղ մասնակցում են նաեւ Արցախից շատ երեխաներ։ Հարցեր կա, ելույթներ նույնպես չկա։ 9-րդ հարցը տնում եմ քվեարկության մարզամշակութային ներառական կենտրոն հասարակական կազմակերպությունը որպես նվիրատվություն հնամակալ միջոցներ հատկացնելու մասին, ովքեր են կոմ։ Դեմ, ձեռնպա չկա։ Ասում ենք 10-րդ հարցին, Հայաստանի Հանրապետության Ճրագի մարզի Գյումրի համայնքի ղեկավարի վարչադրության չափը սահմանելու մասին զեկուցող Վարդևանյան։ Տիգին Ջիլավյան, դուք կարող եք ազատել։ Շնորհակալ ենք մենք։ Շնորհակալություն։ Հարգարժան պարոն Բալասանյան, հարգելի ավականու անդամներ, գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ղեկավարի վարչատրության չափը սահմանելու մասին որոշման նախագիծը։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 11-րդ կետով Գյումրի համայնքի ավականի որոշում է սահմանել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ղեկավարի վարչատրության չափը ամսական 340,000 Հայաստանի Հանրապետության դրամ և որոշումը ուժի մեջ կմտնի 2021 թվականի մարտի 1-ից։ Որոշման ընդունումը պայմանավորված է Գյումրի համայնքի ղեկավարի վարչատրության չափի փոփոխությամբ։ Այսքանը։ Փոփոխությունը կատարվում է, հիմա չասեք թե իմ աշխատավարձը բարձրացնում են, ուղղակի պիտի բարձրացնեն, որպեսզի կարողանան այդ 10%-ները բարձրացնել, որովհետև կախված է իմ աշխատավարձից, եթե իմ աշխատավարձը բարձր է, դրա 80%-ով արդեն բոլոր մյուս կազմվում է բոլոր հաստիկացուցակները, էլի։ Մեծոր ես առանձնապես աշխատավարձ չեմ ստացել մի սոցիալական ուղղություններով է գնացել, բայց համենայն դեպս նո օրենքը պետք է կարողանանք ընդունել։ Հարցեր կան, խնդրեմ։ Ես առաջարկում եմ բարձրացնել 450,000 դրամի չափով եւ ըստ այդմ հետագայում բարձրացնել նաեւ տեղակալների ու մնացած աշխատակազմի աշխատավարձերը, որովհետեւ այս ռոջիկները թվեր չեն, որ մերոնք ստանում են, էլի։ Շատ լուրջ է առաջարկս։ Շնորհակալ եմ, լավ է, պարոն Փասեյան, ինձ թվում է, որ քանի որ մեր բյուջեն արդեն ընդանուր երևի թե արդեն իսկ տեղավորել ենք իրեն գումարներով, որը կներկայացնենք հաջորդ ավական նիստին սուբվենցիոն ծրագրերով, երևի թե մենք էլ սկսենք պարգևավիճարներով որոշ չափով բարձրացնել։ Իհարկե որոշ պարգևավիճարներ մենք ունեցանք այս տարի 50% բան ընդամենը տարվա մեջ 2 անգամ, սխալ չես ասում, բայց ուղղակի ինձ թվում է, որ այդ առաջարկությունից կախված մենք ուղղակի այդքան գումար չենք ունենա հետագայում վիճարելու համար։ Հա, ես լրացում անեմ, պարոն Բալասանյան, հասկանալի է, որ այս պահին այդ միջոցները թույլ չեն տա, ընդհանրապես աչքերի առաջ ունենալու մասին է խոսքը, որ շատ ցածր են այդ աշխատավարձերը, այս մեկ, մյուսը պարգևավճարների հետ կապված, այդ ամբողջ խոսակցությունների ֆոնին առաջարկում եմ մշակել պարգևատրման ինչ-որ մի արդար համակարգ, որ մեխանիկական չլինի, էլի, հասկանանք մարդը կոնկրետ ինչ-որ մի սխրանք է գործել, կարևոր բան է արել, այդ մարդն էլ իմանա, որ այդ գործի համար ինքը կունենա, էլի, չլինի մյուս չասեմ, մայրաքաղաքի նման կամ պետական պարգևավճարների պես, երբ դա տեղի ունենում մեխանիկորեն, ոչ ոք չի հասկանում, թե լավ այդ պարգևավճարը տեսնես ինչի համար էր, ստեղ էլ աշխատակազմը թող իմանա, որ այս տեսակ ջանքի համար ինքը պիտի պարգևատրվի եւ այլն եւ այլն։ Շնորհակալություն։ Նո հիմնականում մեր դրամաբանությունը այս տարիների ընթացքում եղել է տոներ, օրինակ մարդի 8-ին ոնց կարող է կոմունալի աշխատակցին մենք չպարգևատրենք։ Նո եղել է նոր տարվան ոնց կարող է ասենք բոլորին գոնե ունեցած մեր, նո ունեցած ստենդեսված աշխատավարձի հաշվին 50% չվճարել։ Նո հիմա ազատ միջոց եղավ, այդ 10%-ը բարձրացրեցինք բավականին, նո որ նայում ես աշխատավարձներին, բավականին ինչ-որ տեղ նաև այսօր բարձրացում է այս տարիների ընթացքում առաջի անգամ, որովհետև ունեցանք հնարավորություն։ Շատ լավ առաջարկություն է նաև պարոն Բարսեյանին, այո, ես կամայական չեմ, որ գիտես ինչ կա, քաղաքապետը կուզես են, չգիտես, մեկի աշխատավարձ բարձր, ես ինչ լավ տղա, բերեք պրեմիա տանք ես մարդուն, պես չէ, մեր մոդելերի վայլ ծևի է դրված այդ ամեն ինչը, և իրոք այս կովիդի հետ կապված մարդիկ շատ լավ աշխատեցին, նո չգիտեմ, օրինակ այսօր ճիշտ ասած ուր Արթուր Հակոբյանը ստեղ է, ուր է Արթուրը,
չկա։ Օրինակ Արթուր Հակոբյանին այսօր մենք դիվորոշում կայացնենք, որ տանք քաղաքապետի ոսկե մեդալ, որովհետև ու եղավ այն կարևոր անձնավորությունը, որը կազմեցինք իհարկե մեր քաղաքապետարանով կառավարական ջոկատ եւ ինքը եղավ ջոկատի հրամանատար եւ արժանի է որբիսի իմ կոմից ստանա այդ մեդալը։ Ինձ թվում է բոլորը համաձայն են, չէ՞, բերեք քվարկենք, էլի։ Դե ոչինչ, հիմա թող բոլորիս կարծիքը լինի, էլի, այդ ծապարությունները արդեն պետք է, որովհետեւ այսօր մենք ոնց կարող է այդ մարդկանց, որոնք գնացին, պարգևավիճար չտանք, պիտի տանք իրանց ընտանիքներին։ Այսինքն միշտ այսպիսին է եղել, այսինքն քաղաքապետի որոշումը, որ նոր հիմա ավելի լավ է կանոնակարգվի, ես կոմ կլինեմ միայն ու ողջունեմ։ Ուրիշ հարցեր, ելույթներ չկան, խնդրեմ։ Շնորհակալություն Տիգին Վարդևանյան, այս հարցին չի վերաբերվում, կարող է ես մի քիչ ուշ եկա, կարող է տեղյակ լինեք, այդ խնայված ազատ միջոցները ինչի հաշվին են խնայվել, այդ ազատ միջոցներն ու ունենք որ աշխատավարձ։ Տիգին Ջիլավյանին պետք է հարցնել, բայց ես որոշ մասով պատասխանեմ։ Ուրեմն խնայված միջոցները հիմնականում եղան տնտեսված, մենք ունենք խնայված միջոց, եթե հիշում եք անցած տարի, այդ խնայված միջոցներին գումարվավ նաև այս տարվա նաև տնտեսումները, շատ տնտեսում ունեցանք մրցույթների հետ կապված։ Նու եթե մանրամասնորեն եք ուզում, մենք կարող ենք լրիվ ներկայացնել կամ կարող է նախագծի մեջ նույնիսկ ներկայացված է։ Նաև նախորդ տարվանից էլ այդպես եկավ, էլ, այսինքն հիմա որ մենք պլյուսով ենք սկսում, սուբվենցիան գնում է, ու այսպես պարտքերը հանում ենք եւ տակը մնաց։ Հետո շատ լավ հավաքագրում եղավ ֆոնդայինը, ֆոնդայինը մոտավորապես մենք երևի թե մի 3 անգամ ավել հավաքեցինք, 3-ից ավել, այսինքն 300%-ով հավաքվեց, որ նոր բերես մեզի այդպեսի նաև այսօր, որով մենք շատ կարևոր հարցեր ենք լուծելու, մենք հաջորդ տավականու նիստին երևի կներկայացնենք արդեն հաստատման սուբվենցիոն ծրագրերը, հիմա մենք արդեն ներկայացրել ենք, որը հիմնականում կարող եմ ասել արդեն մարզվեդարան, որը կառավարություն պետք է ներկայացնի, դա տրանսպորտն է, դա արևային պանելներն է, որ նոր ուզում ենք լրիվ բոլոր մեր ենթակառույցների հետ կապված եւ ջերուսման համակարգերը, որը մեզ տնտեսում կլինի քաղաքի համար։ Եվ նո աշխատավարձն է 10% բարձրացրեցինք եւ 150 միլիոն դրել ենք նախատեսած գումարի հետ մեկտեղ նաև փողոցաշինության հետ կապված, որ նոր հիմա մենք նաև մոտավորապես 800 միլիոնի այս տարի նորից փողոցաշինության ծրագիր ունենք, որը կհաստատենք իհարկե հաջորդ տավականու նիստին արդեն փողոցներով լսելով հանրային քննարկումից հետո։ Խնդրեմ, ուրիշ հարցեր, ելույթներ։ 10-րդ հարցը տանում եմ քվեարկության Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ղեկավարի վարչադրության չափը սահմանելու մասին, ովքեր են կողմ։ Դեմ, ծերունի չկանցում եմ 11-րդ հարցին։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականում 2017 թվականի դեկտեմբերի 10-ի համար 202A որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին Երկուսով Վարդևանյան, խնդրեմ Տիգին Վարդևանյան։ Շնորհակալություն։ Ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 10-ի համար 202-ա որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին որոշման նախագիծը։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 28-րդ կետի, նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի 33-րդ հոդվածի առաջին մասի առաջին 3-րդ կետերի, 34-րդ հոդվածի առաջին 2-րդ մասերի դրույթներով Գյումրի համայնքի ավագանին որոշում է։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավագանու 2019 թվականի դեկտեմբերի 10-ի համար 202-ա որոշման մեջ կատարել հետևյալ փոփոխությունները։ Որոշման 2-րդ կետով հաստատված համար 2 հավելվածը շարադրել նոր համակրությամբ համաձայն հավելվածի եւ որոշման առաջին կետի առաջին ենթակետով հաստատված հավելվածը նվազագույն աշխատավարձ ստացող աշխատողների մասով ուժի մեջ համարել 2021 թվականի հունվարի 1-ից, սա կապված է, ոնց որ նշեցինք, 2021 թվականի հունվարի 1-ին կատարված 1-ից օրենքը, որ ուժի մեջ է մտել զինվորների ապահովագրության հիմնադրամի հետ կապված եւ կուտակային կենսաթոշակայինի հետ կապված վճարների հետ, ես սույն որոշումն ուժի մեջ կմտնի 2021 թվականի մարտի 1-ից։ Հարցեր կներեք, պարոն Վարդանյան։ Էլ ունես, հա, կներեք։
Որոշման ընդունումը պայմանավորված է աշխատակազմի աշխատակիցների թվականակի եւ ամսական պաշտոնային դրույքաչափերի փոփոխությամբ եւ այս որոշման ընդունմամբ Գյումրի համայնքի 2021 թվականի բյուջեում նախատեսվում են ավելացումներ աշխատավարձի ֆոնդի մասով տարեկան 31.593.900 Հայաստանի Հանրապետության դրամի չափով եւ 1 հաստիկի կրճատում, որը վերաբերում է այլընտրանքային աշխատանքային ծառայողի հաստիկին, փետրվարի 1-ից օրենքով սահմանված կարգով արձակվել է պահեստ ժամկետը լրանալու պատճառով։ Դա է այդ հաստիկի մասին։ Ես ընդամենը կուզենայի հարցնել, թե այս աշխատավարձի 10%-ի բարձրացումը, եթե հավեն նաև հարկեր, ինչքան հասկացա, ավելի հարկերն են էլի, այս անհրաժեշտություն առաջ բերել աշխատակիցների, կոմունալի աշխատակիցների, չգիտեմ, համայնքապետարանի աշխատակիցների համար զգալի է, թե շատ չնչին է այդ բարձրացումը, եթե հավում են այդ հարկերը։ Շնորհակալություն հարցի համար, հաշվարկվում է հաշվարկային աշխատավարձի 10%-ի չափով։ Այսինքն յուրաքանչյուրի ամսական պաշտոնային դրույքա չափի 10,000 դրամ էլի։ Չէ, Ստանալիքը մենք պարտավորենք աշխատակցի ամսական պաշտոնային դրույքա չափը պահպանել նվազագույն աշխատավարձի չափով։ Այսինքն 68,000 դրամ, ինչպես որ նշված է օրենքում հստակ։ Հիմա մենք չենք ունենա 68,000 դրամ, ունենանք ավելի բարձր։ Ու երևի 5,000, 7,000, այսինքն եթե մենք մինիմալ ընդունում ենք 68,000, խնդրեմ։ Ավելի շատ հարցի հետ է կապված, ոչ թե լրացուցիչ հարց, այլ այդ փոփոխությունը 10%-ի հետ կապված չի։ 10% չէ էլի այդ գումարի չափը, եգամդային հարգը պագասել է 2%-ով, այդ փոփոխության արդյունքում եգամդային հարգցոցը չի փոփոխվել, ուղղակի փոխվել է դրոշման իշխանության վճարը, որը ընդունված է բանակային հարգն է, որը 1000 դրամ է նախկինում, հիմա 100,000-ը մինչև 1500 է, 100-ից 200-ը 3000 և դեն սաստճանված դարձանում է, հա, բայց այդ զգալի չէ էլի, 10% չի գալիս, այնտեղ փոքր չափով է, դե ամեն դեպքում, հա, մենք ո՞վ քվեարկ ենք այդ 10%-ի փոփոխությունը, որ մենք տնտեսված գումար ունեցանք ու ավելացրեցինք, էլի։ Հիմա ճիշտն ասած, շատ ունենանք, շատ կունենանք։ Եթե մի քիչ պետությունը շատ տամես, դոտացիա, այդ կանենք էլի, ինչ է։ Դեպով Բարսելոնա ազատից միանգամից 450 գտնեմ իմ աշխատավարձ։ Դե որ այսպես հաշվի առնենք, դա ուրիշ հարցեր, ելույթներ, եթե չկան 11-րդ հարցը, ՄՄ քվեարկության Հայաստան Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականո 2019 թվականի դեկտեմբերի 10-ի համար 202A որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին ովքեր են կողմ։ Դե ծերունքը չկասում եք 12-րդ հարցին, դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի Սահյան և Շեդրին փողոցներին հարող հողամասի գործառնական նշանակությունը փոփոխելու մասին։ Զեկուցող Կասպարյան, խնդրեմ Կասպարյան։ Հարգելյալ քաղաքապետ, հարգելի ավագանու անդամներ, ձեր քննարկմանն է ներկայացնում որոշման նախագիծ, որով առաջարկվում է մեր քաղաքի հատվածներից մեկի հողամասի գործառնական նշանակությունը փոփոխելու համար։ Ինչպես գիտեք, մենք սկսել ենք այդ աշխատանքները, այն տարածքները քաղաքի, որոնք որ կանաչ կոդիներ են նախատեսված և ժամանակի ընթացքում չեն իրականացվել այդ դերույթները, մենք կամաց-կամաց ենթարկվում ենք փոփոխման։ Տարածքներից մեկը Շեդրինի և Իսահակյան փողոցների հատման հատվածն է, որպեսզի պարզ լինի, ես ձեզ ասեմ, այն հատվածն է, որտեղ ներկայությամբ գտնվում են մենեջմենտի համալսարանը և դիագնոստիկ կենտրոնը, որը տարիներ շարունակ չի օգտագործվել որպես կանաչ կոդի և արդեն հնարավոր է տեխնիկապես որպեսզի դարձնել։ Դրա համար մենք համապատասխան առաջարկությամբ քաղաքաշինական առաջարկություն ենք ներկայացրել քաղաքաշինության կոմիտեին, որով ընդդարձակարգերը պահպանելով ստացել ենք համաձայնությունը և հիմա ներկայացնում ենք, որպեսզի կատարենք փոփոխություններ և ամրագրենք գլխավոր հատակագծում։ Այսինքն ընդհանուր օգտագործման տարածքից այն փոխելու ենք կառուցապատման տարածքի հասարակական կառուցապատման։ Ավարտեցիք, այո։ Հարցեր, խնդրեմ։ Պարոն Կասպարյան, այս փոփոխությունը, եթե ես ճիշտ եմ հիշում, ավականու որոշում կար, չէ՞ սրատակ, թե՞ չէ, որ մենք առաջարկում ենք փոխել, թե՞ ավականը քաղաքապետը ուղիղ դիմել է, հա,
Հիմնավորումով համապատասխան հասկացած է։ Դա ի՞նչ պրոցեդուրա է։ Մենք դիմում ենք քաղաքապետը, դիմում է քաղաքաշինության կոմիտեը, հա, կոմիտեին են դիմում։ Իրենք ինչ են անում։ Իրենք ունեն հանձնաժողով, որը համագործակցում է մյուս նախարարությունների հետ, բնապահպանության նախարարությունը, էկոնոմիկայի բոլոր հետ, մոտավորապես 18 ստանում է իրենց կարծիքը, նրանց ընդհանրացումները տալիս են իրենց համաձայնությունը, ամփոփ ծրագիրն են տալիս։ Ես ցույց եմ տալիս, որպեսզի մենք համապատասխան փոփոխությունը կատարենք։ Իսկ օրենքով նախատեսված ինչ-որ ժամկետ կա՞ մեր դիմելուց հետո իրենք երբ պետք է պատասխանեն։ Չէ, օրենքով չկա ժամկետ, բայց որպես ընդհանրացակարգ, որպես փաստաթղթայի շրջանառություն կա։ Նո, ինչքան է։ Այնտեղ կարող ենք 20 օր մնալ։ 20 օր, 30 օր, այսպես։ Այստեղ եթե չեմ սխալվում, սեպտեմբեր է, հա, թե հուլիս։ Հա, թե մեզ հուլիսին են պատասխանել, հիմա ենք բերել նիստի, ճիշտ հասկացա այստեղ, հա։ Պարոն Պալասանյանին ուղարկել եմ պատասխան հուլիսի 16-ով։ Հարցս չլելու մասին է, կարող է իրանց մոտ մնա մի քանի ամիս, տարի։ Հնարավոր է, միջառուց է այդ, պրոցեսները շատ երկարատև են։ Օրենքով ինչ-որ բան կա, որ այդ մարդիկ հասկանան, որ օրենքով չկա, քաղաքապետարանից դիմել են։ Քանի որ ինքը շրջապատույտ է տալիս, դրա համար ոնց որ դա չես կարող ողակել։ Դիտողություններ են լինում, ինչ-որ առաջություններ լինում, որ փոխում ենք, միջապել ենք փոփոխում։ Լավ, ուղղակի պետք է նայվի, եթե չկա օրենքով ինչ-որ ժամկետային սահմանափակումներ, մենք միջամտենք, որ այդ նորմերը լինեն, որտեվ հազար տեսակ այսպիսի հարցեր են լինում։ Հիմա ավելի շատ են լինում, որ ես ասեմ, էլի, այդեն շարունակելու։ Շնորհակալություն։ Պարոն Կասպան, ինձ հետաքրքիր է, ինչի առաջացել անհրաժեշտությունը գործառնական նշանակությունը փոխելու։ Այդ արդյունքում ինչ-որ բան են պլանավորում անել, չգիտեմ, կարծապատերում։ Դեռ կան սիրություններ, կան արդեն փաստացի, ասես, մենեջմենտի համալսարանը եւ դիագնոստիկ կենտրոնը, որոնք pedagogan սեփականություն են հանդիսանում, որը pedagogan քույքի կառավարման կոմիտեի ենթակայության տարին, նրանք էին նախաձեռնությամբ հանդես եկել, որպեսզի նրանց հետ արդեն իրենց գործողությունները կատարեն, իրենց գերանցային իրավունքները կամ ինչ-որ օդարման կամ ինչ-որ պրոցես։ Ես ճիշտ հասկացա, եղել է կանաչ գոդի։ Այո։ Դե պետությունից հարկել է, թե ինչո՞ւ թե նիմանոր ոնց որ ձևակերպում։ Ես ձեզ ասեմ, նաև բարեկամության այգու համար ինֆորմացիա տամ։ Ուրեմն բարեկամության այգի վերջի լսումները հանրային անցկացրեցինք մի քանի օր առաջ։ Ուրեմն մարդ ամսից սկսվում է երևի թե շինարարական աշխատանքներ։ Նո, ես ճիշտ ասած, նախագիծը կարող եմ արդեն ցույց տալ վերջնական։ Լուժներ տրում է համաշխարհային բանկի կոմիտեն, նույնպես իհարկե շատ մենք չարչարվեցինք, վերջնական եկանք արդյունքի, որ նաև կոմունալ ընտանուր համակարգը պետք է համաշխարհային բանկով լինի, մնացածը արդեն IDA-ի միջոցով եւ լուրջ ներդրում է կատարվում եւ ունենալու ենք մի այգի, որը երևի թե Հայաստանում չլինի նման այգի։ Ու շինարարությունը սկսվելու է մարտ ամսին, ավարտելու են 22 թվականին պլանավորած, այնպես որ քաղաքի կանաչ տարածքները ավելացնում ենք եւ ավելացնում ենք արվելի շատ, քան թե հիմա մենք այս պահին գրջադում ենք, այսինքն հիմա այս գրջադվում է գենպլանով, բայց այնտեղ մյուս կոմից անպայման ավելացում է, որովհետև ես քաղաքաշինության կոմիտեի այդ մասնագետների հետ էստեղ հանդիպել եմ, նաև նախականներ եկել, եւ մենք վերջնական պայմանավորվածություն ձեռք բերեցինք, որ կանաչ գոդիները ընդհանրապես այնպես անենք, որ ինքը ավելանա, ոչ թե պակասի, որը քաղաքի համար շատ կարևոր է, որտեվ հանգստի գոդիներ են պետք, կանաչ գոդիներ են պետք, որպեսզի մարդը կարողանա իրոք իրեն հանգիստ անցկացնել Գյումրի քաղաքում։ Ուրիշ հարցեր կան, խնդրեմ։ Ուղղակի հարցին չի վերաբերվում, բայց մարդիկ հետաքրքրվել են։ Անցած նստաշրջանին խոսք եղավ աբորինի շինությունները օրինականացնելու մասին։ Հիմա մարդիկ հետաքրքրվում են, գործընթացը սկսվել է, եւ եթե պիտի սկսեն, ումից պիտի սկսեն, ում պիտի դիմեն։ Եթե կարելի է շինությունների գործընթաց սկսելը ինչ նշանակում, միշտ էլ եղել է գործընթացը։ Այդ դեռ կարող են հիմա դիմել, բայց հիմա սահմանափակեցին, դիմումներ ունենք բավականին շատ։ Հիմա ոնց որ թե տարանջատում են, չէ՞ Կասպարյան, ոնց որ թե հիմա բանալություն է կատարվում։ Այդ մի, եթե կարելի է սպիտի ինֆորմացիա բանալ, դուք գիտեն անավական։ Ուրեմն այդ ընտասքը 912 որոշումը, որը սահմանված էր, դա ընտասքը գնում էր,
Բայց քանի որ գիտեք վերջերս կադաստրային արժեքների փոփոխություն կատարվեց հողամասի, նաև մյուս արժեքների փոփոխությունը նախատեսվում։ Ուրեմն օրենքը, որ ընդունվել էր 2019 թվականին և ուժի մեջ են մտել 21 թվականի հունվարի 1-ից, ազգային ժողովի կողմից նորից քննարկման ներկայացվեց և որոշ փոփոխություններ, լրացումներ կատարեցին։ Այդ լրացումներից կետերից մեկը վերաբերում են ինքնակամ շինություններին, այսինքն նրանք թույլատրեցին, որ մինչև հունվարի 31-ը, եթե ներկայացնում են դիմում, ապօրինի շինության իրականացնողները, և հետագայում, եթե մենք բարենպաստ որոշում ենք կայացնում, այսինքն օրինականացման որոշում ենք կայացնում, նրանք վճարում են 5 հներով, բայց դրանից հետո, եթե արդեն վերջանում է, արդեն կարող է եւ չլինի, որովհետեւ այս վերջերս մենք քննարկում ենք արդեն ազգային ժողովում քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ են կատարում, որ բացառվելու է սրանից հետո ապօրինի շինությունների իրականացումը, այսինքն եթե նախկինում թույլատրվում էր օրինականացնել շինությունները ապօրինի, հիմա օրինականացում չկա, միանշանակ հանման մասին է, այսինքն դա քննարկում է դերևս ազգային ժողովում։ Նա վերջնական որոշում է կայացվել։ Վերջնական դերևս չի որոշված, բայց ազգային ժողովում քննարկման մեջ է, արդեն շրջանառության մեջ է նախագիծը, որ միացումից պետք է բացառի, որովհետև տեսեք ինչ է ստացվում, ամեն անգամ դերմամետ որոշումներ են կայացնում, ամեն տարին, երկու տարին, մեկ, չորս տարին, մեկ, ապօրինությունները փոխում են, որոշում են, ապօրինությունները շարունակում են, և ստացվում է, որ արդեն դժվար է քաղաքաշինական կարգավորումը, որովհետև այնքան լծակներ չկար, որպեսզի դեմ առնչվեր, այսինքն միանգամից քանդել, քանխել եւ այլն եւ այլն, դա մեծ ռեսուրսների ճերմիկայի եւ աշխատանքի դեպքում, եւ շարունակում է, եւ ստացվել է մի իրավիճակ, երբ որոշ դեպքերում ապօրինի շինարարություն կատարելն ավելի ձեռնտու է, քան ստ օրինական ճանապարհով, կապված է փաստաթղթային երկար հետ, գործի տասների հետ, համաձայնությունների չգիտեմ ինչ է եւ այլն եւ այլն, հիմա դրա թեմա առնում եմ։ Շատ քաների պատելի պարտեղավ, ես ինչ պատասխանելու եմ մարդկանց, մարդը ունի արդեն այդ շինությունը, հիմա այն հիմա ունի, խնդիր չէ, եթե խնդիր չէ, եթե կառուցված է, մինչեւ հիմա խնդիր չէ, բայց սրանից հետո կառուցվելու մասին, այսինքն դիմելու է քաղաքաշինության բաժին, դիմելու է քաղաքապետարան, քաղաքապետի անունով պետք է ներգրավի դիմումը, համապատասխան ծրագիրը եւ կառուցելը, այսինքն մեզ այս քաղաքապետարանը, այս բաժնին ոնց որ թե մեզ էլ հետ է, էլի քաղաքապետին է միանգամից հնարավորություն է տալիս, որ էլ ապօրինի շինարարություն չլինի, որտեւ եթե եղա պիտի քանդե անպայման, քանդե անպայման, տարբերակ չկա։ Հիմա քննարկում է այս հարցը, ոնց որ թե ազգային ժողով է մտնելու, եւ ես ճիշտ ասած ողջունել եմ, որբիսի այս ապօրինություն, որտեղ Գյումրի քաղաքում դե երկրաշարժից հետո գիտեք ինչ կատարվեց, եւ հիմա որ մենք այս պատմական փողոցներն ենք կառուցում, ուղղակի ես չգիտեմ թե ինչ տանջանքների քնով ես կարողացա ինչ որտեղ, չգիտեմ, ունենալ որոշ մայթ, որոշ չգիտես ինչ, որտեղ մարդիկ ուղիղ փողոցի վրա են կառուցել, հիշում եք, փողոցի վրա, Աբովյան փողոցի վրա կառուցի համար $8,000 փող տվեցին բնակիչին, որպեսզի ինքը կարողանա քանդել, այն էլ օրինականացված է, զարմանալի, այսինքն սրանով մենք իրականում այսօր այդ ապօրինությունների վերջը կտանք քաղաքում, ուրիշ հարցեր, եթե այլ հարցեր կունենաք վերջում տվեք էլի, ի՞նչ է, ուրեմն հաշվել են, ոչ թե մենք ենք հաշվել, հաշվել են կադաստրային կոմիտեն է հաշվել, եւ հաշվարկի համար կան մի քանի մեթոդներ եւ քանի հիմքեր են վերցնում, մոնիտորինգ են կատարում կապված տարածքի գրավչության հետ, GPS-ը, պարոն Գրիգորյան, GPS-ով են հաշվել, բայց ուրեմն նախ պետք է մենք դոր համար հատուկ ուղերձ կտանք, որ իրենք բացատրություն տան, թե ինչ են դպես արել, եթե սխալներ կա, սխալ բան չի ասում։ Լավ, ես 12-րդ հարցը տանում եմ քվեարկության, Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի քաղաքի Իսահակյան և Շեդրին փողոցներին հարող հողամասի գործառնական նշանակությունը փոխելու մասին, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպա,
Չկանցնում ենք 13-րդ հարցին։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի քաղաքային համայնքի ավագանու 2009 թվականի մարտի 31-ի համար 8-ա որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին զեկուցող Կասպարյան։ Խնդրեմ Կասպարյան։ 2009 թվականի մարտի 31-ի համար 8-ա որոշմամբ համայնքի սեփականություն հանդիսացող Շչոսի 2 և Աջենյան 2 հաստի շենքերը նվիրաբերվել է Հայաստանի Հանրապետությանը, իդեմս Մշակույթի նախարարությանը։ Խոսքը մեր հայտնի պալգոնով շենքի մասին է խոսքը, Վարդան Մարենի պալգոնի մասին է խոսքը։ Ժամանակին նվիրաբերությունը կատարվել է նպատակ ունենալով, որպեսզի այն վերականգնվելու է եւ օգտագործվել է որպես մշակույթային կառույցներ։ Սակայն երկար տարիներ նրանց կողմից չի իրականացրել այդ գործողությունը, հիմա ծրագրի փոփոխություն է կատարվել եւ որոշել են, որպեսզի շինությունը տրամադրեն Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի հիմնադրամին եւ խնդրել է մշակույթի նախարարությունը եւ փոխարշապետի միջնորդությունը կա, որպեսզի մենք փոփոխություն կատարենք եւ նպատակը փոխենք, այսինքն մշակույթայինից վերափոխենք եւ դարձնենք, որպեսզի նպատակը տալու ազգային պոլիտեխնիկական համալսարանի հիմնադրամին անհատուց օգտագործման հանձնելու մասին է խոսքը։ Այդ մենակ պոլիտեխնիկը չէ, սինոպսիսն է, եթե ինչ-որ եղած 3 կոմանի ստորագրություն, 3 կոմանի, խտրեմ, եթե արդյունք։ Պարոն Գասպարյան, այս դեպքում է մենք երաշխիք չունենք, որ շենքը սկսեն վերանորոգել։ Չէ, չէ, լրիվ տվել են, գումարը տվել են։ Տվել են։ Տվել են գումարը, ոնց որ ես այնօրն եմ նորից խոսացել, ասեմ տվել են ճիշտ ասած։ Արդյունք ուրիշ հարցեր, խնդրեմ։ Չիլես վիկիդես որպես ինչ պետք է շահագործվի։ Հա, քրտական ուղիղ է լինելու։ Որպես տեխնոպարկի ինչո՞ւ մաս։ Տեխնոպարկը հիմա ո՞նց ինչ գործնություն է իրականացնում։ Սինոպսիսը ինչ է անում, այ այդ գործնությունն են իրականացնել։ Բայց շենքը լինելու է պոլիտեխնիկինը, որն որ այսօրվա դրությամբ ֆինանսավորում է պետության կոմիս, բյուջեի կոմիս, քնդրեմ ավետիս։ Այդ հարցն էր, հա։ Այսինքն ինքը շարունակ ունենալու է նույն բանը։ Ոնց որ տեխնոպարկը, ոնց որ հիմա, չգիտեմ, Թումո կենտրոնը շուտով կբացեն, գիտեք, հրաշք մի հատ չենք ստացվավ, եւ էս էլ է լինելու նույն։ Արտակին տեսքը մնալու է նույնը, որպես մեր մշակույթային չէ։ Ինչ են թողնելու փոխեն։ Իհարկե փլվավ, շատ խոսացին, շատ գրեցին, բայց ամենը նույնը չէ։ Ուրիշ հարցեր խնդրեմ։ Ես ասի, ասի։ Ջուլբեգյանը հա տվեցին, հիշեք չէ, ես դեմ եի դրան, դեմ արդայդվա, թե ես ինչ եք անում, տվեցին, հիմա այդ բանը, թանգարանը համընդեղ մենք մեր շենք ուզեցինք, որ ընդեղ նորից թանգարան կառուցենք, չտվեցին։ Մեր շենքն էսպես մնացել է, ոչ գումար տվող կա, ոչ բան կա, եւ այդ շենքը ափսոս է, որ այսօրվա դրությամբ այդ վիճակի մեջ է։ Կդուրը ես ամեն առավոտ, ոնց որ թե մեր բնակարանից երևում է, ամեն օր տեսնում եմ, թե ոնց է ժանգոտում։ Ասում ես, թե վերցրեք, ներգեք օնլայնով, որ լսեն կոնե այդ կոլեկտիվը, դուս գուկա մի հատ լավ կշուշա թղթի, ինքը իր ուժերով գենիկը ներգեք $100,000 փող է առել։ Զարմանալի բան է, ինչ ասեմ։ Բայց որոշում կայացվեց, տվեցին մշակույթի նախարարությունը, տվեց այդ թանգարանին, մյուսը չեմ ասում, թե չտան, տվեցին, գոնե շահագործեն։ Դե հիմա ճիշտ ասած քաղաքինը չի, քաղաքի պոզիցիան չի, մենք կարող ենք ուղղակի միջնորդել, թե ինչ ենք անում, ուրիշ բան չենք կարող անել։ Խնդրեմ, Լեոն Պարսևան։ Իմ հիշելով Գյուլբենկյանի շենքը երբեք էլ համայնքային սեփականություն չի եղել։ Չէ, չի, չի։ Այդ շենքի մասին մենք ուղեր ցղել ենք 13 թվականին, կարծեմ խնդրել ենք, որ թանգարանին հատկացնեն, որպեսզի կա կենտրոն այդ թանգարանը։ Այն ժամանակ Արման Սահակյանի ղեկավարած պետական գույքի կառավարման վարչությունը մերժեց, նպատակահարմար չենք համարում։ Այդ շենքը 5 տարի քանդվեց, մինչև 18 թվականի հունիսի քանիսին վերջապես որոշեց կառավարությունը այդ շենքը հատկացնել թանգարանին, այսինքն համայնքային սեփականություն չի եղել, եւ մենք
իրավական իմաստով իրավունքներ չենք ունեցել այդ շենքի նկատմամբ։ Այն որ չեն օգտագործում, այդ ուրիշ պրոբլեմ է, եւ մենք պահանջատեր պիտի լինենք, որ վերջապես նորոգեն, սարքեն ու տեղ։ Բայց դի սարքեն կոնե։ Գոնե նախագահ։ Ճիշտ եք, պարոն Բարասանյան, հա։ Ման եկան խոստացան, չեմ ուզում անուններ հնչեցնել այդտեղ։ Եկան խոստացան, մեկը ասեց, այս նախագիծը կանեմ, մեկը չգիտես ինչ է։ Դե արե։ Աբսուրդ չէ։ Հա, մենք։ Թեգուս թանգարան, շատ լավ թանգարան է, լավ։ Բերել ենք այդ էքսպոնատները դեղադրենք, ասենք որ մենք 5000 տարվա պատմություն ունենք։ Իրականում ունենք այդ ամեն ինչը։ Եվ բայց հետո եւ խոսքը միայն թանգարանի մասին չէր, այն ժամանակ խոսակցություն գնաց, որ մի հարկը պատկերասրահի կհատկացվի։ Այո։ Երևանի ազգային պատկերասրահում չի ցուցադրվում, պահեսներում են մոտ 25000 կտոր գործ։ Պահեսներում են, փճանում են, հոտում են եւ այլն, կամ լավ են պահպանվում։ Դրանք կարող են գալ ստեղ, խոսվեց այդ մասին, խոսվեց կառավարական տանը ստեղից փախցված տարված Մինասի մյուս որմնանկարները վերադարձնելու մասին, խոսքն այն մասիններ, որը չեն կխելքի բերեն, այդտեղ հնարավոր լինի նաեւ դրանք տեղափոխել եւ ցուցադրել։ Դա ի վերջո լինելու է, մի չեն արել, կառավարությունը մեղավոր է 100%։ Գալով այս շենքին, այս շենքը մեր սեփականությունը չէ, 9 թվականի մարտի 31-ից ավականու որոշումը կցած է ստեղ։ Իրավական իմաստով ես չգիտեմ ինչ իրավունք ունենք մենք այս ուրիշի սեփականության մասին որոշումներ կայացնել։ Սա պետական սեփականություն է, հատկացրել ենք պարոն Կասպարյանն ասած մշակույթի նախարարությանը այն ժամանակ։ Իրավական իմաստով կարծում եմ, որ պրոբլեմ է, որտեվ մեր նվիրաբերած բոլոր տարածքների մա քաղաքացուն ենք նվիրաբերել, օտարել ենք, եկուս տնենք որոշենք, որ 9 թվին քաղաքացուն օտարած հողի մասին մենք պետք է որոշում կայացնենք։ Մյուսը 12 տարի շարունակ տերը է շենքի Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը, մաթեմատիկին չի խփել 12 տարում այդ շենքը ահագին քայքայվել է։ Դեռ մի քանի շենք է, ինչպես հիշում եք, հա։ Իսկ այդ պատշգամբի շենքը ընդհանրապես վերևից ներքև բլաս թափած է ու փորձանքի տուն է։ Անցած տարի փետրվարին մշակույթի նախարարությունում հանդիպում ենք ունեցել, որպեսզի կարողանանք լուծում գտնել այդ տեսարժան վայրը, փրկել, որտեղ դարել է սրբի դուռ, լավ իմաստով, գիտեք, հա, մարդիկ Կայարանից ուղիղ հենց Կայարանից դուրս են գալիս, ասում են բալկոնի ճամփեն ուժեղը ցույց տվեք, գնանք։ Իսկապես բան է, բազմաթիվ երեխեք անընդհատ ելել են վրան նկարվելու փորձանքի տուն։ Հա, ու այդ ընթացքում դու մի ասա, այդ շենքը մշակույթի նախարարությանն է եղել ու մաթեմատին չի տվել։ Ըստ էության մշակույթի նախարարությունը 12 տարի քայքայել է Գյումրի Գումայրի արքելոցի սեփական բան մաս հանդիսացող այդ շենքերը եւ հիմի որոշել է փոխել կարգավիճակը։ Այն ժամանակ էլ են խոստումներ եղել, կնորոգեն, կփակեն։ Այստեղ գրած է մշակութային նպատակով եւ այլն երկրագիտական թանգարանը պիտի այնտեղ տեղավորվեր, իսկ մենք այդ ընթացքում դիմում էինք Պոշտան պիտի բացեն։ Այդ ընթացքում մենք դիմում էինք ուղերձով կառավարությանը, խնդրելով երկրագիտական թանգարանին հատկացնել Գյուլբենկյանի շենքը։ Հիմա ես չեմ իմացել, որ 9 թվին նման որոշում եղել է ու դու մի ասա, այդ ընթացքում պիտի մշակույթի բան ի՞նչ է, մեր երկրագիտական թանգարանը դեռ արդեն տեղավորված եղներ, չէ՞, դրամաբանությունը սա է հուշում, որ 9 թվին ստացել ես, գոնե 3-4 տարվա սարքեիր, երաշխիքներ են տվել, երթում են կերել, որ կանեն չեն արել, հիմա էլ նույն բանն է, կասկածի տակ չառնելով խոստացողների բարեխղճությունը, պրակտիկան հուշում է, որ կներեք խապեպայության հետ գործ ունենք շարունակ մենք, էլի, տվեք ես են ենք, տվեք են ենք, վերջը չէ։ Հնարավոր չէ կառավարությանն ասել, ախպեր, ետ տվեք, մենք կենենք։ Ետ տվեք, ժողովրդով կհավաքվինք, այդ շենքը կսարքենք, իսկ կրթօջախի վերածելու դեպքում, հատկապես այդ պատշգամբի մասը, գոնե ներսից այդ թանգարանային արժեք ունեցող շենքն ու պատշգամբը անմատչելի է լինելու հանրության համար։ Այսինքն մարդիկ, զբոսաշրջիկներ, որոնք գալու են, ուզենալու են նկարվել տանը վերը, բալկոնից ներս, ուրեմն մենք այդ նախագիծը հաստատելու ենք։ Իրենք էլ չեն ապրում։ Ուրեմն մի րոպե, սինոպսիսը ինչի համար եմ ասում, որովհետև ոչ թե պոլիտեխնիկին են տալիս շենքը, բայց այդտեղ կա հուշագիր ստորագրած կառավարություն, Պոլիտեխնիկ ինստիտուտ եւ սինոպսիս, եթե չեմ սխալվում, մենք որպես պատմական արժեք առաջի հարկը ունենալու ենք հենց Պոչտայի այդ թանգարանը,
որը ռուսներն էին ուզում վերցնել, դիմեցին մեզ եւ այլն։ Խոստացել էին, որ կնորոգեն։ Խոստացել էին, չտվեցին, հետո իրենք փոշմանեցին։ Այսինքն այսպեսի մի հատ խառը պատմություն է, բայց նախագիծը հաստատելու ժամանակ ձեր այս մտավախությունները այդտեղ չի լինելու, որ ասենք 10 են անել, այդտեղ լինելու է, ասենք ուղագի, այո, նու այնպեսի 10-ը, որը արվում է հիմա տեխնոպարկում, հիմա արվում է չգիտեմ, նու Թումոյում եւ այլն եւ այլն։ Այսինքն այս կոնտինգենտն հավաքել է ծրագրավորողներ, որ այսօրվա դրությամբ բնականաբար եւ տուրիստի համար հնարավոր է, որ այդ բալկոնը բարձրանա, որտեղ մեզ համար շատ կարեւոր է։ Մանավանդ հիմա համաշխարհային բանկով Աջեմյան փողոցից մինչև հաղթանակի փողոցը հրապարակից ընկած եկեղեցու հետևի այդ հրապարակով համաշխարհային բանկով ծրագիր արդեն հաստատվել է եւ մենք շուտով կսկսենք շնորհական աշխատանքներ։ Պարոն Պալասանյան, հասկանալի է, իրավական երկու հարց կա։ Մեկը ասացի քիչ առաջ, որ դա արդեն մեր սեփականությունը չէ, ցավոք։ Այսինքն, այն ինչը մեր սեփականությունը չէ, դրա մասին մենք որոշում կայացնել չենք կարող։ Ուղերձ կարող ենք կայացնել, ուղերձ կարող ենք անել, ասել մենք կառավարությանը դիմում ենք, խնդրում ենք կամ առաջարկում ենք այսպես անել, այնպես անել։ Ուրիշի սեփականության հետ այդ նույնն է, որ իմ կամ ձերից յուրաքանչյուրի սեփականության մասին ավականին սկսի որոշումներ կայացնել։ Չի կարող։ Պարտ է։ Եվ երկրորդը, հուշագրերը։ Այդ հուշագրերի պատմությունը բոլորը շատ լավ գիտեք, հա, մտադրություններ, երկրաշարժի թանգարան, բարեկամության այգում։ Հիշում եք, հա, 30-20 քանի տարի առաջ 60,000 դոլարից ավել փող է հավաքվել, այն ժամանակ թե ուրան են այդ փողերը կամ ուրան է այդ թանգարանը, ոչ ոք չգիտե։ Ու ինչքան ժամանակ առաջ է գնում, հանգուցյալների թիվը ավելանում է, ապացույցները պակասում են, արի գտի այդ փողերը։ Ու բազմաթիվ ուրիշ հուշագրեր։ Հուշագիրը հուշագիր, բայց այդտեղ նախագծի մեջ գրած է, որ տալիս ենք Պոլիտեխնիկական համալսարան հիմնադրամին անհատույց օգտագործման։ Ուստեղ երաշխիքներ չկան, թե իրենք ինչ նախագծով են գալու ստեղ։ Ես պարոն Բալասանյանի մտադրությունը հասկանում եմ եւ հավատում եմ իհարկե, որ պետք է ջանքեր ներդրվի, որ դա լինի հանրության համար մատչելի։ Բայց ինչ էլ լինի, չեմ կարծում, թե զբոսաշրջիկների ազատ ելումուտ մինչև այդ պատշգամբ կլինի։ Չեմ չափազանցնի, եթե ասեմ, որ այդ հատվածը դարձել է մեր մշակութային շատ կարևոր արժեք, հանրության ուշադրությունը շատ մեծ է այդ պատշգամբի նկատմամբ ու սերը, հետաքրքրությունը, եթե չասենք կինոաշխարհի եւ ընդհանրապես քաղաքային մշակույթի տեսանկյունից շատ արժեքավոր է եւ շատ ռիսկային է այսպես հեշտությամբ վերցնել տալ, եթե անգամ դրա իրավունքն ունենք, բայց իրավունքը, ինչպես ասացի, ինձ թվում է, որ մենք չունենք, որովհետեւ տվե բրձել ենք, մշակույթի նախարարությանն է, ավելին մենք կարող ենք դիմել նախարարության, ասել, այստեղ բաներ ես գրել, ինձ հլա տեր եղի։ Գրել էիք 12 տարի առաջ, որ լինելու է երկրագիտական թանգարան, մշակույթի օջախներ եւ հայ պատկերասրահի մասնաճյուղ, շենքային պայմանները հանձնվում է համայնքային սեփականությունից պետությանը։ 12 տարի բան չես արել, քայքայվել այդ ընթացքում այդ շենքը։ Էս ինչ վերաբերմունք է մի խոսքով։ Շնորհակալություն։ Ես պատասխանում եմ առաջի հարցին, թե մենք ինչ ենք անդրադարձել այս հարցին, որովհետև ժամանակին դա նվիրաբերվել է։ Այսինքն նվիրաբերության, նվիրատվության մեջ կան տարբերություններ, բոլորը գիտեք։ Այսինքն նվիրաբերվել է կոնկրետ նպատակային, այսինքն մշակութային օջախ ստեղծելու համար, բայց քանի որ հիմնան այս մոտ ծրագրերը փոխվել է եւ մշակութային չէ իրենց ասելով, այլ բան է, դրաման ենք մենք անդրադարձել, որպեսզի նվիրաբերությունը ճիշտ դուրս գա վերջնական։ Պարոն Գասպարյան, իրավական ճանապարհը սրա հետեւյալն է. պետությունը հրաժարվում է նվիրաբերվածից վերադարձնում է տիրոջը, Տերը նոր որոշում է կայացնում։ Ինչ որ կորոշի, Տերը մենք ենք այդ դեպքում, բայց հիմա Տերը պետությունն է, պետական գույք է դարձել սա, էլի է դա ասածս։ Շնորհակալություն։ Լավ, ես 13-րդ հարցը տնում եմ քաղաքացիական Հայաստանյան Շիրակի մարզի Գյումրի քաղաքային համայնքի ավագանով 2009 թվականի մարտի 31-ի համար 8 տարորոշման մեջ փոփոխություն կատարելու մասին ովքեր են կոմ։ Դեմ ծերմպա չկանցնում ենք 14-րդ հարցին։ Ներողություն, պարոն Պալասանյան, մեկ ծերմպա 3 հոգի չեն քվյարկում, որտեվ իրավունք չունենք մենք քվյարկելու, ընդեղ որտեղ լիազորություն չունենք։ Ուրեմն 14-րդ հարցը, Հայաստանի համահայկական հիմնադրամի շինարարության թույլատրությունը տեղական թուրքերի եւ վճարների ազգանության կիրառելու մասին զեկուցող Կասպերան։ Հայաստան համահայկական հիմնադրամը բարեգործական ծրագիր է իրականացնում Գյումրի քաղաքի Մուշ երկու թաղամասում, կառուցվում է բնակելի համալիր եւ մանկապարտեզի շենք։ Շինարարության թույլտվության
թույլտվություն տալու համար ձեր կողմից սահմանված գնացությամբ կա վճարումներ, տեղական տուրքի եւ տեղական վճարի տեսքով։ Հայաստան հիմնադրամի տնօրինությունը դիմել է, որպեսզի մենք արդյունություններ կիրառենք այդ տուրքերի եւ վճարների վճարման նկատմամբ, քանի որ ծրագիրը բարեգործական է։ Հիմա մենք ներգրավում ենք նախագիծ, որպեսզի ձեր համաձայնությունը տրվի զիջելու համար այդ վճարումները, հաշվի առնելով, որ ծրագիրը բարեգործական է եւ Գյումրի համայնքը իր մասնակցությունը նույնպես կարող է ունենալ նման տեսքով այդ ծրագրի իրականացմանը։ Հարցեր, խնդրեմ։ Ծրագիրը արդեն իրենք դիմել են նախագիծը կապենարվելու է, կառուցվելու է մոտ 104 Եթե հարցեր չկա, ելույթներ 14-րդ հարցը տնում եմ քաղաքացիական Հայաստանի համահայկական հիմնադրամի շինարարության թույլատրություն տեղական տուրքերի վճարների արգոնություն կիրառելու մասին ովքեր են կողմ։ Դեմ ձեռնպա չկա, անցնում ենք 15-րդ հարցին։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի քաղաքի Խանջյան փողոցի համար 3 դրոպ 17-ի պոմպակայանի զբաղվեցրած հողամասը անհրաժեշտ մշտական օգտագործման տրամադրելու մասին զեկուցող Կասպերյան, խնդրեմ Կասպերյան։ Խանջյան փողոցի 3/17-ում փաստացի գոյություն ունի պոմպակայան, որը Ջերմուխ գոյուղու սեփականությունն է։ Նրանք ներգրավել են համապատասխան փաստաթղթեր, որ իրենց բալանսոմային արկա է, եւ խնդրել են, որպեսզի հողամասը տրամադրեք իրենց հետագայում իրենց իրավունքները կերանձում իրականացնելու համար։ Մենք ներկայացնում ենք, որպեսզի անհատույց օգտագործման տանք այդ տարածքը, զբաղեցրած տարածքը։ Դե իրանց պոմպակայանը, իրանց պոմպակայանը, իրանց բալանսում կա։ Հարցեր։ Հա։ Մենք մենացել էլի։ Պանոնի փոփոխություն դու միս արտես նաև կազմակերպությունն ունի։ Մենացել էլի, մենացել էլի։ Կարծեմ։ Ուրիշ հարցեր։ Ես ելույթ ունեմ։ Այս Ջերմուխ գոյուղի համակարգը շահույթ հետապնդող հիմնարկ է։ Մեր վրա ջուր է ծախում եւ գոյուղու ծառայություններ շահույթ ունի եւ առաջարկում եմ համայնքի գույքը հենց այնպես չտրամադրել անհատույց, որպեսզի մեր վրա շահույթ աշխատեն այդ մարդիկ։ Պետականը հանրային սեպականություն է, պարոն Գասպարյան, մեր բոլորի ունեցվածքն է, եւ ջրի բանի քին սահմաններից միշտ իրանք շահույթի մարժա ունեն, անավանդ վիոլա։ Այսինքն վնասով աշխատող հիմնարկ չեն, իրենք շահույթով են աշխատում, շահույթ են հետապնդում։ Այս իմաստով կարևոր է, որ մենք մեր գույքը արդյունավետ տնօրինենք։ Եթե մեր հողն է մեր ունեցվածքն է, առաջարկում են բանակցություններ վարել հետները, որոշակի վարձավճար համայնքի բյուջե մտցնելու համար, իսկ այդ գումարը մեր համայնքին շատ պետք է։ Առաջարկը սա է, հետաձգել ես հարցի քննարկումը, բանակցություններ սկսել վարձելու համար, որ վարձավճար տան, եւ վերջ։ Շնորհակալություն։ Բայց բանը անհատույց ենք տալիս, հա՞։ Իրանց նամակ, իրանք նամակ էին դրել։ Լավ, մի հատ բանակցեք, այս հարցը հանում ենք, բանակցեք մի հատ դետները, նամակ գրեք, որ տվեք։ Ձերը քարի տակ չէ։ 16-րդ հարցը։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականո 2020 թվականի սեպտեմբերի 8-ի համար 136-ա որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին զեկուցող Կասպարյան, խնդրեմ դուք։ Ուրեմն 2020 թվականի սեպտեմբերի 8-ի 136-ա որոշմամբ մենք համայնքի սեպականությունն հանդիսացավ շենքերից մեկը կորզարանային նշպանս 26 հասցեով, որը ռադիո կորզարանի
նախկին հանրակացանի շենքներ տվել էինք Ֆրանկ Մյուլլեր ընկերությանը անադուց օգտագործման իրավունքով։ Սակայն ծրագիրը ներկայացնելու ժամանակ Ֆրանկ Մյուլլեր ընկերությունը Ֆրանկ Մյուլլեր ընկերության դուստը ծրագրություն կա, որը կոչվում է ELG Developer Concept, ինքն է իրականացնելու ծրագիրը, որը փաստորեն նույն ընկերությունն է, նրա դուստը ծրագրությունն է։ Խնդրել են, որպեսզի մենք փոփոխություն կատարենք, այն Ֆրանկ Մյուլլեր ընկերության փոխարեն պայմանագիրը կընկնենք ELG Developer Concept ընկերության հետ։ Խնդրում եմ այդ փոփոխությունը քննարկել։ Ես ռադիո շենքերի մասին է խոսքը, որպեսզի գիտենա։ Ուրեմն մեկ շենքը մենք տալիս ենք, այնտեղ շատ հետաքրքիր ծրագիր է իրականացվում Ֆրանկ Մյուլլերի կողմից, այսինքն Սրմակեշի կողմից, ու այնտեղ աշխատատեղեր են լինելու, այնտեղ նաև լինելու է ուսանողական թաղամաս, և հիմա երկրորդ շենքը կառավարությունը որոշեց տալ այս ընկերությանը, հիմա որ մենք փոխում ենք, այսինքն որպես դուստր ձեռնարկություն։ Դրա համար իրենք ուղղակի խնդրել են, որպեսզի նույն հարթության վրա լինի կամ նույն իրավաբանական անձի հետ լինի, դրա համար խնդրել են այն անունը, որը մենք արդեն իսկ հայտկացրել ենք այս շենքը, որ լինի այս անունը, այդքան բան։ Հարցեր կա՞։ Կա, իսկ ապացույց ներկայացրել են, որ դա իրենց դուստր ձեռնարկությունն է, իրենց հետ փոխկապակցված անձ է։ Հաստատություն են գրել, որ իմ մեջ նշված է, որ իրենց։ Պարոն Կասպարյան, գրության մեջ ասում է, որ դիմում է պարոն Պալասանյանին, խնդրելով այդ որոշման մեջ փոփոխություն անել, իրենց փոխարեն, հա, սահմանել մեր դուստր ձեռնարկություն հանդիսը, ինքը դա ասում է։ Հա, ինչ էս, իսկ էս վկայականի մեջ, որը ներկայացրել է պետ ռեգիստրից, ստեղ Ֆրանկ Մյուլլերի անունը չտեսա, կարող է ուշադիր չեմ եղել։ Դե կանոնը դուրս կան։ Այսինքն սա ինքնուրույն փակ բաժնետիրական ընկերություն է։ Հա, ճիշտ հասկացա ես, ոչ թե դուստր։ Չէ, դուստր։ Չէ, բացին կառավարությունով այն շենքը վերցրել են այս դուստր ձեռնարկությամբ։ Ինստալացիան նույնն է։ Լավ, ասեք, քնդրեմ։ Այո։ Ճիշտ է, իրանք նույնիսկ մենք քնտրեցինք, իրանցից հետ վերցրեցինք, տվեցինք համահայկականին։ Բայց համահայկականը հետագայում, քանի որ մանկապարտեզ էր սարքելու, ինքը ասեց, մեզ տվեք հող, մենք հողի վրա կսարքենք, որը մեզից հեռնտու էր, որովհետև այս ծրագիրը նորից առաջ է գալ, և ես այդ դրանից հետո դիմեցինք, թե այս շենքը համահայկականը չի վերցնում։ Իրենք այս ծրագրով հիմա երկու շենքն են վերցրել են այդ իրա տարածքում։ Լավ ծրագիր են իրականացնում։ Ոչ, կակրաս հագարուկ, այդ մյուսը, որը որ պետական էր, այդ պետական բանը մասը տրվել է այս ընկերությանը։ Այս մեկն էր մնացել Ֆրանկ Մյուլլերի, որը տալու է որպես ծրագրի վերահսկան իրականացնի։ Կառավարությանը դիմել են դուստր ձեռնարկության։ Դուստր ձեռնարկությամբ կառավարությունը հատկացրել է։ Հիմա իրանք ասում են, «Էս է փոխեք դուստր ձեռնարկությամբ, որպեսզի նույն իրավաբանական անձի հետ իրանք կարողանան գործ ունենալ»։ Այսինքն այդ կազմակերպությունը չլինի, որ այս մեշենքը այս բանը իրավաբանական անձին է, մյուսը, դրա համար մարդիկ խնդրել են առանձնապես բան չէ, էլ որ որպեսզի մենք փոխենք։ Դե հիմնականում իրենք Swiss Bank ունեն, Swiss Bank-ով են անելու, և իրենք սպասում են այս որոշմանը, և շատ արագ սկսելու են շինարարական աշխատանքներ։ Երեկ են զանգել նորից իրենց ներկայացուցիչը, որպեսզի մենք կարողանանք շուտ հաստատել, որտեղ սպասում են այս որոշման, հավականո այս որոշման։ Դե հիմա վստահություն չեղավ, հետ կվերցնենք մեր ձեռքն էլ, ինչպես չոր, այդ մեր սեփականությունն էլ, նոր քննարկում ենք, որ մեր սեփականությունը չի կարող ինչ-որ մեկը, դրա համար պայմանագիրը կազմելու ժամանակ
Մենք պետք է հստակ պայմանագիր ունենանք, որպեսզի պարտականությունները մարդիկ կատարեն։ Երեք ճանը տվել են, հիմա մեր բամը ինչ որ ցենք չդես, դե հետևից ենք նիստը արի սարկ է, այդ ով ու ինչ կուտար, որևէ մեկին սկան ժամանակ շենք տվել են, չիդեմ ավականն նստած է, ստեղ ծարի հանեք տան, բայց քանի որ ներ դրող են, մարդիկ եկել են, լավ ծրագիր են անում, դրա համար կարելի է տալ էլի միայն ճիշտ ասել։ Սեպականությունը չենք փոխանցում, սեպականությունը մերն է, անհանգույց օգտագործման է տրվում, ինչի մասին է խոսքը։ Լավ, 15-րդ հարցը տրվում եմ քերարգության, 16-րդ հարցը Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականո 2020 թվականի սեպտեմբերի 8-ի համար 136-ավորոշման մեջ փոփոխություն կատարելու մասին ովքեր են կողմ։ Դեն ծերմփա չկա, ասում եք 17-րդ հարցին, քաղաքացի Լևոն Ռուզիկի Հարեյանին սեպականության իրավունքով պատկանող տրանսպորտային միջոցի 2021 թվականի գույքարկի գումարի նկատմամբ արդոնություն սահմանելու մասին զեկուցող ջանը խնդրեմ ջանը։ Հարգելի քաղաքապետ, հարգելի հավաքական անդամներ, գործընկերներ, քաղաքացի Լևոն Ռուզիկի Հարեյանին սեպականության իրավունքով պատկանող տրանսպորտային միջոցի 2021 թվականի գույքահարկի գումարի նկատմամբ արդյունություն սահմանելու մասին որոշման ընդունումը պայմանավորված է հարկային օրենսգրի 245-րդ հոդվածի 2-րդ մասի Հայաստանի Հանրապետության Կառավարության 2012 թվականի հունիսի 22-ի համար 822-ն որոշման փաստաբաս կարգի 3-րդ կետի 2-րդ կետի ենթագետի պահանջների կատարման անհրաժեշտությամբ։ Խնդրում եմ քննարկեք։ Սիգեն տղեն էր, ասուրորը, այդ 60,000 էր, չէ, 50, հա, ազ ինձ ծարայող էր, զբարգի ես ենք, ընտարաչ ենք, հարգելի ավագան ու անտոններ, հարցեր կա, ելույթներ, ես 17-րդ հարց տնում եմ քաղաքացի քաղաքացի Լևոն Ռուզիկի Հարեյանի սեպականության իրավունքով պատկանող տրանսպորտային միջոց 2021 թվականի գույքահարկի գումարի նկատմամբ արդոնություն սահմանելու մասին, ովքեր են կողմ։ Դեմ, ծերմփա։ 18-րդ հարցին ենք ասում, քաղաքացի Փայլատ Վազգենի Սովորյանի սեփականության իրավունքով պատկանող տրանսպորտային միջոցի գույքարկի գերավճարի գումարը հետ վերադարձնելու մասին զեկուցող ճանաչում։ Քաղաքացի Փայլատ Վաճագանի Սովորյանի սեփական իրավունքով պատկանող տրանսպորտային միջոցի գույքարկի գերավճարի գումարը հետ վերադարձնելու մասին որոշման ընդունումը պայմանավորված է նրանով, որ տրանսպորտային միջոցի սեփականատերը մահացել է, տրանսպորտային միջոցը օդարվել է 2021 թվականի հունիսի 16-ին, որի արդյունքում առաջացել է գերավճար։ Հարցեր։ Պետրոս։ Մեքենան վճարել են, գումարը վճարել են, 21 թվականի տարեկան գումարը վճարել են եւ հունվարին վճարել են մեքենան։ Ես 21 թվականի լրիվ վճարել եմ, հա, գերավճարին վճարել եմ։ Ուրեմն տեսեք, ջանոյան, այ ավագանին նստած մի հատ հանձնարարական։ Այսօր ուրեմն դատարանից մի հատ որոշում էր եկել, որ գերավճար է ունեցել, չեք վճարել մարդու։ Մարդը գնացել է դատարանի թիմը, դատարանով կրել է, հիմա եկել է այդ գումարը, մենք պիտի վճարենք։ Իմաստը որ է նոր, մենք մարդկանց եթե գերավճար ունի, չենք տալիս։ Բերեք ավագանով անցկացրեք։ Եղավ, որպեսզի նման թուրիմազություն չլինի, այսօր բերեցին դատական չդեմ, դատարանով անցած, որ ասեմ, պիտի պարտադիր վճարես, ինչի չենք վճարում, որ հասել եմ արդեն դատարան, դատական պրոցես, չի դես ինչ եւ այլն վճարներ պայմանավորվանք։ Ներողություն, ես պարոն ճանաչում եմ, լավ չհասկացա, այս մի տարվա բանն է, հա, գույքահարկն է փաստորեն այս գումարը 21 թվականին 1 տարվա գումար վճարել են, բայց հունվարին մեքենան վճարել են, ասկան այդ մի ավտոինը, հա, Toyota-ի, հա, այս տեսակ թվեր կան, հա, մի տարվա համար։ Հասկանալի է։ 178,000 է եղել տարեկան վճարը։ Օրինակ այսօրվա գումարը 680,000 է։ Այդ որ գնացել էր գերավճար էր։ Էլի դպես էր, չգիտեմ, եթե ինչ ավտո էր, որ դպես չգիտեմ։ Կարող է տոկոս բանել են այս։ Տարիների ընթացքում ինքը հա, կարող է տարիների ընթացքում էր։ Այդ ժողովրդ կարողացնի։ Լավ, պայմանավորվանք, որովհետև միուսը բեր ավականին դժվար չէ, մենք կանսկացնենք, եթե հարցեր եղա, հարցերը դիտա։ Հարցեր կան, ելույթներ։ Ուրեմն 18-րդ հարցը տնում եմ քաղաքացի քաղաքացի Փայլատ Վազգենի Սովորյանի սեփականության իրավունքով պատկանող տրանսպորտային միջոցի գույքահարկի գերավճարի գումարը հետ վերադարձնելու մասին ովքեր են կողմ։ Դեմ
Serum pa çıkarsın mı? Tasni yeri ustasın. Hayastan yapacak şeyler gibi mazik kimri Amerika avukatı. Yılgazar tasni yot falgani. Mayısı hingi hamal için de çab oluşma meş popülçün kadarıyla masın. Zerkut çok şaboyan. Hargeli Kağakapet, Hargeli Havakanı Antamler. Sezer Nergahasının Hayastani Harapçan, Şiragi Marzik Gümri Hamayınki Havakanı 17 Tıvagani Mayıs 5-i Hamar 56-ar Voroşmanı Kupoğutsun Kadarlı Masin Voroşman Nakhagiz. Regalavel of Teragan İknakarunan Masin Orenki 14-ort Hıtvazi Araçin Masi 20-ort Kedi Yer Normativ İravavakan Akteri Masin Orenki 33-ort Hıtvazi Araçin Masi 3-ort Kedi 34-ort Hıtvazi Araçin 3-ort Masi Tırvitnerov Առաջարկում եմ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականու 17 թվականի մայիսի 5-ի որոշմամբ հաստատված 4-րդ կետի 3-րդ հավելվածը շարադրել նոր խմբագրությամբ։ Որոշման ընդունումը պայմանավորված է Գյումրի համայնքի վարչական տարածքում սանիտարական մաքրման ենթակա տարածքների ավելացման նոր ձեռքբերված սարքավորումների սպասարկող և օգտագործող աշխատակիցների համալրելով, ինչպես նաև աշխատակիցների աշխատավարձերի բարձրացման անհրաժեշտությամբ։ Առաջարկում եմ քննարկել և տալ համաձայնություն։ Այսինքն ի՞նչ կբարձրացնենք, մենք արդեն բարձրացրել ենք։ Կոմունալի հաստատացած։ Հա, ձեր առանձին հաստատ, հասկացա։ Այսինքն բացատրեք էլի հատկապես ինչ է նախա 4-րդ կետի նոր խմբագրությամբ ինչն է փոխվում էլի հաստիկացագի հավելվածն է շահադրվել նոր խմբագրությամբ հա ինչն է էլի հատկապես ինչն է փոխվում ունեք ձեռքի տակ այո ավելացել է սանմակրման աշխատագիտների քանակը ահա թվով 14 աշխատակցով ավելացել է մեկ անվտանգության ինժեների հաստիկ աշխատավարձերի չափը նույնն է մնացել այդ մարդկանց չէ բարձրացում է տեղի ունեցել ասեք էլի ասեք հիմա աշխատավարձերի չափը միջին հաշվարկով կատարվել է 10% ավելացում ավելացել է թվով 21 նոր հաստիկներ, որից 14-ը սանմակրման, 1 անվտանգության ինժեների, 1 գլխավոր ավտոմեխանիկի, 1 ավտոլվացողի, 1 փայտահատի եւ 1 հուշարձանների սպասարկող մասնագետի նոր հաստիկներ։ Այդ է, հա, ամբողջը։ Ընդհանուր աշխատակիցների թիվ ինչքան է։ 370։ Ահա, 274 եղե նախորդ տարին։ Չէ։ Հա։ Ոչ թե 19 թվականին 274 է։ Չէ, 349 է եղել, 21-ով ավելացել։ Բայց հաշվեք, որ բոլոր փողոցները հիմա մաքրում են։ Ինչքան փողոց սարքում ենք, այդքան ավելանում է սա մաքրողները։ Ուրիշ հարցեր, ելույթներ, ես 13-րդ հարցը տանում եմ քաղաքացիական Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականի 2017 թվականի մայիսի 5-ի համար 56-ը որոշման մեջ փոփոխություն կատարել մասին ովքեր են փող։ Դեմ ծերմտա շնորհակալ։ Ասում եմ 20-րդ հարցին Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականու 2020 թվականի դեկտեմբերի 10-ի համար 202M որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին ձերկուցող Անդրասյան, խնդրեմ պարոն Անդրասյան։ Պարոն քաղաքապետ, հարգելի ավականու անդամներ, ձեր աստիճանն են ներկայացնում Գյումրի համայնքի ավականու 2020 թվականի դեկտեմբերի 10-ի որոշման մեջ լրացում կատարելու մասին որոշման նախագիծը։ Ուրեմն ասում, որ այստեղ բացթողում է տեղի ունեցել տեղական տուրքերի և վճարների մասին օրենքի 3-րդ հավելվածի 20-րդ կետը լրացում է տեղի ունեցել, մենք էլ 4-րդ կետը համայնքի վարչական տարածքում Ոկելիս խմիչքի և ծխախոտի վաճառքի թույլտվությունը փոխարվել է փոխարինիչներ կամ ծխախոտային արդատարատեսակների նմանակների վաճառքի թույլտվության համար։ Այսինքն բարերի փոփոխություն է։ Հարցեր, ելույթներ, 20-րդ հարցը տնում եմ քաղաքացիական Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավականու 2020 թվականի դեկտեմբերի 10-ի համար 202M որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին ովքեր են կողմ։ Դեմ ծերմպա չկա եւ 21-րդ հարցը մենք հաջորդ նիստը տեղի կունենա մարտի 10-ին։ Ովքեր են կողմ։ 12-ին չէ՞։ 10-ին 12-ին։ Հա, ժամը 12-ին։ Եղավ ստեսություն, հաջողություն։